Նորակոչիկների ամենօրյա մարզումները։ Զինուժի նկարահանող խումբը հետևել է զինված ուժերի շարքերը վերջերս համալրած ժամկետայինների առօրյային։ Միշտ զգոն և աչալուրջ, պատրաստ ցանկացած մարտական առաջադրանքի կատարմանը։ Զինուժի տեսախցիկն արձանագրել է հրետանավորների մարտական հերթապահության առանձնահատուկ դրվագները։ Վերադարձ տուն, Զորամասից մինչև հայրական օջախ ուղեկցել ենք պատերազմին մասնակցած և ժամկետային ծառայությունն ավարտած զինվորին։ Եվ հերոսացին մայրերը կրկին մայրանում են, լույս աշխարհ է եկել պատերազմում հերոսաբար մարտնչած և անհայտ կորած պապ Այվազյանի համանուն եղբայրը։ Դիտեք Զինուժի թողարկումը շաբաթ ժամը 21:40-ին։